Կառավարությունը հաստատել է բուսաբուծության աջակցության ծրագիրը Հայաստանի ինքնաբավության մակարդակի բարձրացման, գյուղատնտեսական մշակաբույսերի ցանկատարածությունների ավելացման և արտադրողականության բարձրացման անհրաժեշտությամբ պայմանավորված։ Յուրաքանչյուր շահառուի կատարած ծախսերի 50% փոխհատուցման գումարը հաշվարկվում է տվյալ մշակաբույսի ցանկատարածության 1 հեկտար մակերեսի վրա հիմնական աշխատանքների, վարի, ցանքի, բերքահավաքի և սերմի արժեքի միջին շուկայական գներով։ Մենք ասում ենք, հարգելի քաղաքացիներ, եթե 1 հեկտար ծորեն եք ցանում, մենք դա սուբսիդավորում ենք 70,000 դրամով։ Կառավարության ղեկավարը հանձնարարել է ստեղծել մեխանիզմներ գումարը գյուղացիներին հասցնելու համար, որպեսզի չլինեն դեպքեր, երբ գյուղացիները վարկային վատ պատմությունների պատճառով այդ գումարները չստանան։ Ո՞նց ենք անելու, որ սրա արդյունքում ստանանք հատիկը անդեղեն եւ ոչ թե քրեական գործեր։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն վարչապետ, մեխանիզմը ներկայացնեմ, ինչ է անելու քաղաքացին։ Պետք է դիմի համայնք, ներկայացնում է, թե ինչ է ուզում մշակել, ներկայացնում է համապատասխան փաստաթղթեր, անում է ցանքսը, և շատ կարևոր կետ կա այստեղ, ցանքսը պետք է անի միայն հավաստագրված սերմերով։ Միայն փետրվարին առևտրային բանկերի կողմից հաստատվել է Տավուշի մարզում տների կառուցման մոտ 250 վարկ։ Տավուշի մարզի սահմանամերձ հատվածներում, ասենք Բերքաբերք, Իրանց, Ոսկեպար, Բաղանիս, այս ծրագրից կառուցվող տներ կան ծրագրի շրջանակներում։ Իրանց գյուղում 13, Բերքաբերք գյուղում 16, Ոսկեպարում 3, Ոսկեվանում 3 և Բաղանիսում 1։ Շատ լավ է, որ պրոցեսը սկսվել է նաև այդտեղ, և այդ թվերը նաև ինչ-որ առումով ինդիկատոր են, թե ինչքանով են մարդիկ հավատում խաղաղության օրակարգին։ Հակոբյան Էդգար Արամի։ Կառավարությունը որոշեց ապրիլի 15-ից մինչև հուլիսի 15-ը հայտարարել Պահեստազորի առաջին խմբի առաջին և երկրորդ կարգերում հաշվառված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներ 3 ամիս ժամկետով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։